ինչպես արագ ազատվել մաշկի քորից։ Քորը գրեթե միշտ ինչ-որ հիվանդության հետևանք է։ Դրա արտաքին արտահայտությունը, ինչը նշանակում է, որ պետք է դիմել բժշկի։ Քորի առաջացման պատճառը եւ բնույթը միանշանակ բացահայտված չեն։ Սակայն գիտնականները կարծում են, որ դա առաջանում է հորմոնալ խանգարումների կամ դրանց գոյացման գործընթացի անբավարարության, մաշկային ինֆեկցիաների, շաքարային դիաբետի, ալերգիայի, լիարդի գործունեության խանգարման, դեղնախտի, վահանագեղձի, աղեստամոքսային և լիմֆացիկ համակարգերի հիվանդությունների հետևանքով։ Աշտանը և գարնանը առաջացող եղանակային քորը ճնշման տատանումների, իսկ տարեց մարդկանց մոտ լիարդի գործունեության, մաշկի չորության արդյունք է։ Քորը կարող է առաջանալ նաև սալիցիլաթթու պարունակող դեղորայքի ընդունման կամ վիտամինների չարաշահման հետևանքով։ Նախնական շրջանում մինչ բուն պատճառի ախտորոշումը խորհուրդ է տրվում բացառել սննդակարգից աղի, կծու և այլ համեմունքները, սուրճը, թունդ թեյը, ալկոհոլը։ Խորհուրդ է տրվում խմել հանգստացնող թեյեր, կալցիում և հակահիստամինային, իսկ տարիքային քորի դեպքում նաև յոդ պարունակող դեղորայք։ Օգտակար են կաղնու կեղևի եփուկով կամ կատվալեզվի խնկածաղկի թուրմերով լոգանքները, վաղենակի ոգեթուրմով, եղևնի յուղով, մենթոլ պարունակող քսուկներով շփումները։ Քորը հանգստացնող դեղաբույսերի ցանկը բավականին ընդարձակ է։ Բերենիկե։ 1 ճաշի գդալ խոտը 2 ժամ թերմեք 200 մլ երջերում քամեք։ Օգտագործեք թրջոցի ձևով կամ շփեք մաշկը։ Թարմ խոտը 15 օր թերմեք ձիթապտղի յուղի մեջ, 1-ը 10-ի հարաբերակցությամբ տաք տեղում օգտագործեք որպես քսուկ։ Թարմ խոտի հյութը 10 օր թերմեք 96%-անոց սպիրտում, ավելացրեք նույն քանակությամբ սպիրտ, կստացվի 1-ը 2-ի հարաբերակցությամբ, օգտագործելուց առաջ ոգեթուրմը լուծեք ջրի մեջ, ներմերսեք գլխամաշկին, մազարմատներին։ Խուլ եղինջ։ 30 գրամ թարմ խոտը 10 րոպե եփեք 1 լիտր ջրում, 30 րոպե թերմեք քամեք։ Դրեք թրջոց, ավելացրեք լոգանքի ջրին, շփեք մաշկին։ Պատրինջ։ Թարմ տերևը 7 օր թրմեք սպիրտի մեջ, 1-ը 5-ի հարաբերակցությամբ քամեք։ Ներմերսեք մաշկին։ Կրատուկ։ 20 գրամ չորարմատը 20 րոպե եփեք 200 մլ ջրում, փակ կափարիչի տակ, 15 րոպե թրմեք քամեք։ Քսեք մաշկին։ Խառնեք 15-ական գրամ կրատուկի արմատ, ուռենու կեղև, 15 րոպե եփեք 200 մլ երջերում, 30 րոպե թրմեք, քամեք, խառնեք գոլջրին, լվացեք գլխամաշկը։ Կղմուղ։ 4 արմատը 10 օր թրմեք սպիրտի մեջ, 1-ը 5-ի հարաբերակցությամբ ներմերսեք մաշկին։ Փոշիացրեք արմատը 10 գրամ հումքը 20 րոպե եփեք 100 մլ ջրի մեջ, եփուկը խառնեք 50 գրամ խոզաճարպի հետ, քսեք մաշկին։ Խնկածաղիկ։ 30 գրամ ցողունը 30 րոպե թրմեք 1 լիտր երջերում քամեք։ Ավելացրեք լոգանքի ջրին 35-ից 37 աստիճան 20 րոպե։ Սոճի։ Խառնեք 50-ական գրամ փշատերև և բողբոջ, 15 րոպե եփեք 1 լիտր ջրում, 30 րոպե թրմեք քամեք։ Լվացեք մաշկը, ավելացրեք լոգանքի ջրին։ Գիհի սովորական։ 100 գրամ պտուղը 30 րոպե եփեք 1 լիտր ջրում։ Պտուղը 14 օր թրմեք օղու մեջ, 1-ը 2-ի հարաբերակցությամբ քամեք։ Խառնեք ջրի հետ, լվացեք մաշկը, ավելացրեք լոգանքի ջրին։ Կեչի։ Խառնեք 5-ական գրամ կեչու կուպր և լանոլին, 7 գրամ ցինկ օքսիդ, 20 գրամ բազալին։ Քսեք թութքի առաջացած քորի դեպքում քնելուց առաջ։ Եղինջ։ 10 գրամ արմատը լցրեք 200 մլ եռացող ջրի մեջ, եփեք 20 րոպե, ավելացրեք 20 գրամ տերև, 30 րոպե թրմեք քամեք, ներմեսեք գլխամաշկին։ 100 գրամ թարմ տերևը 30 րոպե եփեք ջրային բաղնիքի վրա, 500-ական մլի գինու կացախի և ջրի լուծույթի մեջ քամեք։ Թարմ տերևը 7 օր թրմեք օղու մեջ, ոգեթուրմը լուծեք ջրի մեջ, ներմերսեք գլխամաշկին քնելուց առաջ։ Կուսածաղկի փոքր։ 1 ճաշի գդալ տերևը 20 րոպե եփեք 200 մլ ջրում քամեք։ Քսեք մաշկին, կատարեք լվացումներ։
ներքին օգտագործման համար։ Հաճախ տեղային արտաքին բուժումը տալիս է ընդամենը ժամանակավոր թեթևացում։ Այդ իսկ պատճառով խորհուրդ է տրվում նաև խմել հանգստացնող հակաալերգիկ հատկություն ունեցող թուրմեր և եփուկներ։ Խառնեք խուլ եղինջի մանուշակ եռագույնի կատվալեզու եռաբաժնի խոտերը, գետնամորու տերևը, մեկ ճաշի կթալ հումքը 30 րոպե թրմեք 200 մլ երջերում քամեք։ Խմեք 200-ական միլի օրը 2-ից 3 անգամ միայն թարմ վիճակում։ Խառնեք հատուտիկի և կրատուկի արմատները, մեկ ճաշի գտալ հումքը 10 ժամ թրմեք 300 միլի ջրում, 10 րոպե եփեք 30 րոպե թրմեք քամեք, խմեք 100-ական միլի օրը 3 անգամ։ Մեկ ճաշի գտալ տուխտի արմատը 1 ժամ թրմեք 100 միլի սառը ջրում քամեք, թուրմի մեջ լուծեք 1 ճաշի գտալ մեղր կամ շաքար, խմեք 2-ական թեյի գտալ յուրաքանչյուր 2 ժամը մեկ։ Տրորեք բռնչի սովորականի պտուղը 35 գրամ հումքը 4 ժամ թրմեք 400 մլի երջերում քամեք, խմեք 100-ական միլի օրը 4 անգամ։ Քորը շատ տհաճ զգացողություն է, որի դեպքում առաջանում է մաշկը քորելու ուժգին ցանկություն։ Այն առաջանում է մաշկի մակերեսին շերտերում ու լորձաթաղանթներում և դրսևորվում թույլ այրոցով ու ծակծկոցով։ Քորը լինում է տեղային և տարածում։ Բացի այդ, այն կարող է լինել նաև սուր ու քրյոնիկ։ Այն համարվում է մաշկային հիվանդությունների գլխավոր ախտանշանը և հաճախ հայտ է գալիս նաև համակարգային հիվանդությունների ժամանակ։ Մաշկային քորը հայտ է գալիս հետևյալ հիվանդությունների դեպքում. ատոպիկ դերմատիտ, ալերգիկ դերմատիտ, էկզեմայի, քոսի, գոտեորքինի, հերպեսի, լվերի ու տզերի խայթացի, կարմիր տափակ որքինիի, մաշկային քորը կարող է անվնաս լինել, սակայն լինում են դեպքեր, երբ այն վկայում է լուրջ մաշկային կամ համակարգային հիվանդության առկայության մասին։ Սա է պատճառը, որ այս ախտանշանը ոչ մի դեպքում չի կարելի անուշադրության մատնել, հատկապես եթե այն ուղեկցվում է այլ ախտանշաններով։ Քորի դեպքում հարկավոր է դիմել մաշկանբանին ու արյունաբանին։ Մարդիկ հաճախ անտեսում են հիվանդության ախտանշանները առանց գիտակցելու, որ այն կարող է լուրջ հետևանքներ ունենալ և նույնիսկ կյանքի համար վտանգավոր լինել։ Շատ դեպքերում հիվանդը չափազանց ուշ է դիմում բժշկին, ուստի ուշ է լինում նաև բուժումը սկսելու համար։ Նման դահաճ հետևանքներից խուսափելու համար հարկավոր է տարվա ընթացքում մի քանի անգամ բուժ զննում անցնել և ավելի ուշադիր լինել առողջության հանդեպ։ Հարկ է նաև հիշել, որ ոչ մի դեպքում չի կարելի զբաղվել ինքնաբուժությամբ, քանի որ դա կարող է վտանգավոր լինել առողջության համար և էլ ավելի վատացնել վիճակը։ Միայն մասնագետը կարող է հստակ ախտորոշել հիվանդություն ու նշանակել անհրաժեշտ բուժում։ Եթե ձեր ձեռքերը հաճախ քոր են գալիս, ապա այս միջոցը կօգնի ազատվել այդ տհաճ երևույթից։ Ահա որոշ հիվանդություններ, որոնց ժամանակ պետք է խնձորի քացախ օգտագործել, սակայն դա չի նշանակում, որ չպետք է դիմել բժշկի ու նրա հետ չխորհրդակցել։ Դա շատ կարևոր է։ Խնձորի քացախը օգտագործել մեղրի հետ։ Մեկ թեյի գտալ խնձորի քացախին ավելացրեք նույնքան մեղր, օգտագործեք օրը 3 անգամ ուտելուց հետո։ Կյանքում շատ բաներ իրենց նշանները ունեն և եթե դուք կարողանաք հիշել դրանք, ապա դա կօգնի ձեզ հաղթահարել շատ դժվարություններ ու բռնել հաջողությունը կամ այն բաց չթողնել։ Աջ ձեռքի ափը քոր գալու ամենահայտնի նշանակությունն այն է, որ ձեզ գումարի ավելացում է սպասում աշխատավարձի, նվերի կամ որևէ այլ տեսքով։ Աջ ձեռքը քոր է գալիս նաև այն ժամանակ, երբ պետք է հանդիպեք մտերիմ մարդու, ում երկար ժամանակ չենք տեսել։ Այս նշանը կապված է այն բանի հետ, որ մենք ողջունում ենք միմյանց հետ աջ ձեռքով։ Մյուս նշանը այն է, որ մեզ ինչ-որ մի բան կարևոր որոշում է սպասվում, որը պետք է շատ շուտով կայացնենք, ու այդ որոշումից շատ բան է կախված լինելու։ Եթե ձեզ մոտ քոր է առաջացել, որը երկար ժամանակ չի անցնում, խորհուրդ է տրվում բժշկի դիմել անկախ մաշկի վրա ցան լինելուց։ Հետազոտությունն անցկացվել է Ամերիկայի Ջոն Հոփքինսի բժշկական դպրոցի և Նյուստերի համալսարանական հիվանդանոցի մասնագետների միջազգային խումբը։ Նրանք վերլուծել են գրեթե 17,000 մեծահասակ պացիենտների տվյալներ, որոնք բժիշկներին են դիմել քորի գանգատներով և համեմատել են այս խնդրից ձեր շուրջ 5 միլիոն այլ պացիենտների տեղեկությունների հետ։ Պարզվել է, որ քորի առկայության դեպքում չարորակ ուռուցքների զարգացման հավանականությունը 6 անգամ մեծ է եղել։
Գիտնականների խոսքով պացիենտների մոտ, որոնք քորը անհանգստացրել է երկար ժամանակ, առավել հաճախ հայտնաբերվել է լյարդի քաղցկեղ։ Հաճախ հայտնաբերել են նաև լեղապարկի կամ լեղուղիների, արյունաստեղծ համակարգի և մաշկի ուռուցքներ։ Մաշկային ցանով ուղեկցվող քորը հատուկ է լեյկմայի երկու տեսակներով՝ ոսկրերի ուռուցքներով, բրոնխների կարցինոմայով և բազմակի միելոմայով պացիենտների։ Հետազոտողների կարծիքով ցանի և քաղցկեղային ուռուցքների միջև կապ կա, նորագոյացության մեխանիզմը կարող է հիմնված լինել մաշկի բոլբոքային ռեակցիաների վրա։ Անցկացված հետազոտությունը չի պատասխանում այն հարցին, թե որն է առաջնային քաղցկեղը, թե քորը։ Դրա համար անդրաժեշտ է հետագա հետազոտություններ, բայց հեղինակները մեկ բանում համոզված են ակնհայտ, տեսանելի բնույթ չունեցող քորը կարող է լինել չարորակ ուռուցքների ախտորոշման մեխանիզմ։ Դե ինչ իմ սիրելի հետևորդներ, եղեք առողջ։